3 Mercedes-Benz ավտոմեքենա 2 օրում։ Վեգանգերությունը շարունակելով ավանդույթ դարձած խաղարկությունները եւս 3 Mercedes ավտոմեքենա խաղարկեց 2 օրում։ Հոկտեմբերի 25-ին Արարատի մարզի, հոկտեմբերի 26-ին Հերազդանի եւ Իջևանի Վեգաս սրահներում։ Բացի ավտոմեքենաներից խաղարկվեցին նաեւ այլ արժեքավոր նվերներ՝ կենցաղային տեխնիկա, սմարթֆոններ եւ կահույք։ Մեջինյան, Գոհար, Հրանտիկի, շնորհավորում ենք ձեզ, դուք շահել եք Mercedes-Benz մարտիշի ավտոմեքենայի կավելի բարձր ծափարություններով։ Անսահման երջանիկ եմ։ Շնորհակալություն կազմակերպիչներին այսպիսի մեծ անակնկալ մատուցելու համար։ Առաջի անգամ էի մասնակցում խաղարկությանը, չէի պատկերացնում ինչ կարա լինի։ Մաղթում եմ բոլորին այս ապրումները, ինչ որ ես ներկապահին ապրեցի։ Խաղարկությունները շարունակվում են, հերթական խաղարկությունը տեղի կունենա նոյեմբերի 3-ին Երևանում։ Խաղարկությունների եւ ընթացիկ ակցիաների մասին ավելի մանրամասն իմանալու համար կարող եք հետևել Vega Facebook-յան էջին կամ այցելել vega.am պաշտոնական կայքէջ։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։